Բարև ձեզ, սիրելի ուսանողներ, հարգելի գոլեգաներ, ընկերներ, այսօր մենք երևի առաջին անգամ որոշել ենք, որ դիպլոմների հանձնման արարողությունը կատարենք հանդիսավոր պայմաններում։ Եվ այսօր մենք ուզում ենք միացնել դիպլոմների հանձնման և մրցանակաբաշխության պրոցեսը։ Այսինքն մենք սկզբից դիպլոմները կհանձնենք, հետո լավագույն մագիստրոսի մրցանակը, լավագույն բակալավրի մրցանակը և լավագույն օպտիկի մրցանակը կհանձնենք, բայց ես տեսնում եմ, որ ոչ բոլորն են ներկա այդ մրցանակ շահազներին, հուսով եմ, որ կգան։ Եվ այսպես, սիրելի ուսանողներ, շնորհավորում եմ ձեզ ավարտելու կապակցությամբ, դուք այսօր ձեր կյանքում ամենակարևոր իրադարձություններից մեկն եք նշում, ամենակարևոր գործողությունն եք կատարել, ամենակարևորներից մեկը, կարևորները շատ են իհարկե, դուք ավարտել եք ձեր հիմնական կրթությունը և հիմա ճանապարհ եք դուրս եկել դեպի նոր աշխարհ, աշխատանքային աշխարհ, և ինչն է կարևոր և հետաքրքիր, որ կարող է միանգամից հենց առաջին տարիները չէ, բայց անընդհատ աշխատանքի պրոցեսում դուք կզգաք, թե ինչքան կարևոր էր ֆիզիկայի, ինչքան կարևոր էր, որ հատկապես դուք ավարտել եք ֆիզիկայի ֆակուլտետ, որովհետև ես միշտ ասել եմ այդ մասին, երևի դուք էլ համաձայնեք իմ հետ, որ ֆիզիկայի հետ կապված կրթությունը, եթե դուք լավ գիտեք ֆիզիկա և լավ գիտեք մաթեմատիկա, դուք շատ մեծ ունակություններ ունեք և կարող եք ձեր ընտրած ցանկացած բնագավառում շատ լավ աշխատել։ Հետևաբար ես համոզված եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը մեծ բարձունքների է հասնելու իր աշխատանքային պրոցեսում և անպայման ձեզանից յուրաքանչյուրը լինելու է ինչ-որ մի ձեռնարկության տնօրեն, ինչ-որ մի հիմնարկության տնօրեն, ինչ-որ մի խմբի ղեկավար կամ որոշները լինելու են շատ հայտնի գիտնականներ։ Այդ առումով շնորհավորում եմ ձեզ, շատ ուրախ եմ, որ այսօր ինձ պատիվ է տրված, որպեսզի ես ձեզ ողջունեմ և մեր ուսխորհուրդը և ուգն երևի այնպես կանի, որ սա լինի շարունակական, այսինքն ամեն տարի մենք այսպիսի բան անենք։ Շնորհակալություն եմ հայտնում ուրեմն ուսխորհրդին, երևի ուգն էլ ակտիվ մասնակցել, որ այս բանը նախաձեռնեց, այս գաղափարի տերն էր, ես չեմ ասել այդ մասին, դուք եք ասել, որ արժի այսպիսի բան անել և շնորհակալություն այն բանի համար, որ կազմակերպել է այս գեղեցիկ պրոցեսը։ Հիմա մենք կխնդրենք պարոն Բարկուդարյանին, եթե ինքը ցանկություն ունի երկու խոսք ասի, եթե չէ, բոլորին շնորհավորում եմ, իրոք շատ ճիշտ բառեր էին, շատ հանդիպել եմ իմ կյանքում մարդկանց, ովքեր ֆիզիկայի ֆակուլտետն են ավարտել ու բոլորը շատ երջանիկ հիշում էին ու պարտանում էին այդ փաստով, ու ինձ թվում է դուք երկար կհիշեք ու միշտ կպարտանաք, բոլորիդ հաջողություն։ Գիտեմ, մեր ուսանողները գիտեն, թե չգիտեն, բայց ես հպարտանում եմ, որ պարոն Բարկուդարյանը բավականին լավ գիտի ֆիզիկան և հարգում է, գնահատում է ֆիզիկային ու անընդհատ պատմում է, թե ինքը ինչ ֆիզիկական երևույթների հետ է առնչվել։ Եվ այսպես սկսում ենք արարողությունը դիպլոմների հանձնման։ Սարգիս Սամվելի Ջիբիլյանի մեծ բաների հասնես ու մեզ ուրախացնես կոլավ ուրելով։ Մանուշ Աբեդի Խաչատյան։ Վահագն Արմենի Նուրաջյան։ Վահագն, շնորհավոր և անպայման լավ Որովհետև ասեմ, որ ավարտելուց հետո անպայման կոնտակտի մեջ եմ լինում։ Հանգարց չկորեք տեսադաշտից։ Նաիրյան Պետրոսյան։
լավ հաջողություններ լսենք իզնանից David Hayriyan. Ատմիկյան շնորհավոր և անպայման լավ հաջողություններ իմանանք քո մասին David շնորհավոր և հզոր բաներ լսենք քո մասին Cihan Ahmet İse. Zeynep Yeganyan. Daviniz, մենք երկար աշխատենք Mariam Devgunyan. Նավնայական և միշտ լավ այլոքների Akile Martinesa. Lütfen Döndüyle. Necdet Bey kardeş ben kardeş. Arman Kaçakıryan. Armen Barkara. Ruben Kostanyan. Burak Barkara. Saşa Kıyafetçi. Georgia Asatelian Moritz Akistan. Շնորհավորեցի հաջողություններ մեծ լավ բաներ ձեզանից լսենք հետ ասեցի, մի բան չասեցի, որ բոլորին է վերաբերում։ Ամուսնացնակ, շատ երեխեք ունենաք, Հայաստանը հայ ժողովրդին ծաղկացնեք և անպայման հայրենասեր լինեք, երկրի մասին մտածեք, երբեք անտարբեր չլինեք կեղտոտ բաների նկատմամբ, կեղտոտ խաղերի նկատմամբ, վատ վարքերի նկատմամբ, և չասեմ դրանք որոշիներ, երևի գիտեք, անպայման լինեք ազնիվ և համոզված լինեք ձեր սեփական գործով ապացուցեք, որ կարելի է ազնիվ լինելով, հայրենասեր լինելով, նույնպես կարելի է լավ ապրել։ Պարտադիր չի, որ կեղտոտ բաներ անես, մախինացիաներ անես, որպեսզի քո երեխեքը մի քիչ իրանց լավ զգան մինչև հասունանալը։ Հասունանալուց հետո կարող թուղումուր տան իհարկե, բայց մինչև հասունանալը։ Հիմա դուք գիտեք, որ մենք ունենք ամենամյա մրցանակ լավագույն մագիստրոսի համար, ամենամյա մրցանակ ունենք Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետի առաջին դեկան Նորայր Քոչարյանի անվան։ Նորայր Քոչարյանը շատ մեծ գիտնական էր, լավ հայրենասեր մարդ էր և նրա որդիներն էլ սահմանել են այսպիսի մրցանակ։ Ուրեմն մրցանակների պատվոգիրը ֆիզիկայի ֆակուլտետի անունից տալու եմ անձամբ ես հիմա, իսկ ֆինանսական մասը կփոխանցվի կամ ձեր հաշիվների վրա, կամ ինչ-որ մի քանի օր հետո ուղղակի ծրարով անձամբ ֆինանսավորողից կստանանք, որովհետև լավագույն
մագիստրոսի մրցանակները, որ տրվում են 6-ով, ցավոք սրտի ֆինանսավորողը հիմա արտասահմանում է, ոչ մի կերպ չստացվեց բերել նրան, բերեման ենթարկել, բայց բնականաբար ես էլ էի ուզում, ինքն էլ ուզում, որ անձամբ դա, ավելի շատ ես եմ ուզում, դրա համար մի քիչ կսպասենք ինքը կգա, հետո կտանք, հիմա տալիս ենք ֆակուլտետի կողմից պատվոգրերը, եւ այսպես առաջինը լավագույն մագիստրոսի Ալեքսանդր Հայրապետյան Հայրապետյան Ալեքսանդր, ուր ես? Ես իրան Նա զանգի ինքելի։ Եթե հիմա չեն ստանում, գումարը չի տողնացում։ Գումարը չի տողնացում, մենակ զանգ կար։ Ովքեր որ բացակա են, ուրեմն ստանում են մենակ լավ գաղափարասից տարական։ Հաջորդը Անի Ուգուջյան։ Բաներին, Քոչարյան եղբայրներին կասեմ, որ Ալեքսի գումարն են փոխանցեն Անի։ Շնորհավոր Անիա։ Որ ուշ գա մի քիչ ստանան։ Ապրես Անիա։ Միշտ այդ ձեր փայլուն ավեսին աշխատես եւ արդարացնես։ Մենք քեզ նոր միշտ ուրախ ենք։ Ուրեմն հաջորդը Բիզմարկ գիտությունների դոկտոր Էլիկ Հարությունյանն է։ Ուրեմն հաջորդը այս տարի է նոր են սահմանում, մյուս տարի սա մի քիչ կարճ է։ Այս տարի բանը չհասցրեց աճել, այսինքն աճել են իմաստով, որ ոչ թե մի օգուտ տանք, այլ երկու օգուտ տանք, ոչ թե այսքան տանք, այլ երկու անգամ շատ տանք։ Ուրեմն մրցանակը Վիլիկ Մակարիչ Հարությունյանի անվան մրցանակն է, ես ուզում եմ երկու բառ ասեմ, քանի որ մեր ուսուցիչն է եղել Վիլիկ Մակարիչ Հարությունյանը, անկեղծ ասած համալսարանում, եթե իմ գոլեգաները, իմ ընկերները երևի ինձ հետ համակարծիք կլինեն, եթե իրանք մի քիչ լավ էին զգում, որ եկել են համալսարան, շնորհիվ Վիլիկ Մակարիչի նման դասախոսների։ Վիլիկ Մակարիչը շատ խիստ, շատ օբյեկտիվ, բայց լավ դասախոս է, լավ գիտնական, ափսոս որ հասցրեցին այն աշխանի, որ ինֆարկտից մահացավ, ստեղծել է լազերային տեխնիկա այդ ինստիտուտը, որը հիմա բաժանվել է երկու մասի, որը շատ մեծ դեր ունի Հայաստանի պաշտպանական խնդիրների մեջ եւ Վիլիկ Մակարիչը շատ ուղիղ ասող մարդ է, այսինքն եթե դիմացին է էշը, ասում է էշ, վակում դարոտալը չէր գտում էլի, դրա համար իրան ակադեմիայի անդամ չընտրեցին, ես եւ իմ ընկերներն էլ ասում եմ, որ ումա պետք է դա ակադեմիան, որի անդամը Վիլիկ Մակարիչը իր անդամ չի էլի, որովհետեւ շատ ակադեմիկներից մակարդակով շատ բարձր է։ Եվ այս մրցանակը տրվում է, այս մրցանակը սահմանվել է կարելի ասել ՕՍԱ-ի կողմից, Optical Society of America, Armenian branch of OSA, Optical Society, բայց Ամերիկա է։ Այսինքն ավելի ճիշտ իր բորդի անդամներից մեկի կողմից սա։ Սա տրվում է լազերային տեխնիկա մասնագիտացում։ Բավարշակ ես հանձնում եմ քեզ և ես չեմ էլ կասկածում, որ կարդարացնես, անունը բարձր կպայես, կարդարացնես և անպայման, որ ուր էլ գնաք, այդ բոլորին եմ ասում, ուր էլ գնաք, բարձր կրթություն ստանաք, լավ մակարդակ ստանաք ու վերադառնաք Հայաստան, օրինակ Մուշեղին մոտ։ Դու Մուշեղով ես հպարտանում եմ, ուզում եմ ձեզանից յուրաքանչյուրով մենք հպարտանանք այնպես, ինչպես ես հպարտանում եմ Մուշեղով։ Երեսին ենքան եմ ասել, արդեն երևի կարելի է սրանից հետո էլ չասել, եթե չկարող բանը։ Ալեքսանդրը քանի որ ուշայեք է, իր գումարը որ փոխանցեն, մի քիչ պակաս փոխանցեն, արի։ Ես երկու երեխեք շնորհավոր Ալեքսանդր ջան, նույնը քեզ, որ լավ բաներ անես, երեխի անես, լավ մասնագետ դառնաս, Հայաստանի Իսլամի լավ մարդ դառնաս։
Ani որ արիթատրը մի խրատական բան էլ ասեմ, երբեք մի ուշացի։ Ուշանալ ամենավատ բանը, ամենապիսի իմ համար ամենաչսիրած բանը, տեսեք օրինակի համար բանը չեմ ուզում, ասենք երեսով տամ, բայց ես վերցրեցի ես շտատիվը, բանը ամեն ինչու ես բարձացա վերև, որտեղ չէի կարում համբերեի սպասեի, թե երբեք գալու։ Մի արեք այդ բանը, այսինքն անկախ տարիքից, անկախ պաշտոնից, անկախ դիրքից ուշանալը վատ բան է, եւ էլի շատ բավական։ Москваем физик Оскар ասում էր, я никогда не хожу на чужие семинары, а иногда и на свои։ Հիմա Ալեքսը ուրիշի մրցանակաբաշխությանը չի գնում նաև մեկնեք իրաններ չի։ Եվ լավագույն բակալավրի մրցանակ։ Ստանում են թվով 6 հոգի, բայց դեռ սահմանել ենք առաջին մրցանակ, երկրորդ մրցանակ, երրորդ մրցանակ։ Առաջին մրցանակ ստանում է ուրեմն ֆինանսավորողը Վահագն Մինասյանն է, որը իմանալու մեր լավագույն լավ շրջանավարտներից է, եւ Աստված տա, որ այդ ձև շրջանավարտներ ոչ թե Աստված տա, ես համոզված եմ, որ եզրի տարու է հետ, այս ձև շատ շրջանավարտներ կլինեն ու մեր այս մրցանակները կշատանան, հասնեն նրան, որ ասենք թե կուրսի համարյա կեսը ստանա, ասենք թե բան, ոչ թե մրցանակ, այլ ստանա թոշակ, բարձր թոշակ։ Դե տեսնենք, ձգտելու դրան։ Եվ այսպես, առաջին կարգի մրցանակ է ստանում որպես լավագույն բակալավր Ասատրյան Հրաչյան։ Ես չեմ էլ կասկածով, որ նույն ֆակուլտետի պատիվը բարձր կպահես որպես լավ գիտնական, որպես լավ գիտաշխատող, չեմ էլ կասկածով, շնորհակալ։ Առաջին մրցանակ ստանում է նաև Լիլիա Բերբերյանը։ Լիլիա ջան, շնորհավոր։ Եվ ես համոզված եմ, որ դու նույն տեմպերով շարունակես մագիստրատուրա եւ անցած այլ բաները։ Ամենանդեպս ես երկրորդ կուրսից եմ դեր ճանաչում, երկրորդ կուրսից պայքարում եմ, նման լավ երկրորդ կարգի մրցանակ, իմիջիայլոց ասեմ, որ սիմվոլիկ է, առաջին կարգ, երկրորդ կարգ, տարբերությունը 0.5 քանիս բարևորում է։ Գումարով։ Հա? Գումարով։ Չէ, գումարով էլ տարբերությունը մեծ չի, բայց 0.5 չի։ Տարբերությունը երևի կրնի մոտավորապես 5-10,000 կարգ։ Բայց կախված անանից թե ինչից։ Եվ ստանում է Լիլիթ Եգանյանը, երկրորդ կարգի։ Լիլիթ ջան, շնորհավոր եւ գիտական բաներում ես այդքան տեղյակ չեմ ինչեր ես անում, բայց ուզում որ եւ գիտության մեջ ոնց որ հասարակական կյանքում այլ մեծ շատ ակտիվ եւ մեծ բաներ անես ու մեզ ուրախացնես։ Երրորդ մրցանակ ստանում է երկրորդ երկրորդն է։ Ճիշտ է, երկրորդ մրցանակ ստանում է Վահագն Մուրադյանը։ Համոզված եմ, որ դու մագիստրատուրայի կփայլես ու հետո շարունակությունը։ Չեմ կարծում, կան մարդիկ, որ ես դեմքից թափում եմ, ապակայում դու եք սինես։ Երրորդ մրցանակ ստանում է Մերի Արությունյանը։ Շնորհավոր Մերի ջան, լավ մեզ եւ անպայման մեծ հաջողություններ։ Այրա Պետրոսյան։
բայց հիմա ուզում եմ ասել, որ մյուս տարվա երեխեքներն, մյուս սերունդներն իմանան, որ այս մրցանակները, որ տրվում են, մրցանակները չեն տրվում միայն լավ աշխատանքի գիտական կամ լավ թեզի կամ լավ ավարտական աշխատանքի համար։ Հաշվի են առնում նաև ակտիվությունը, ինչքան են ակտիվ ֆակուլտետում։ Կարող է պատահի ես իմ ժամանակից դուր չէր գալի, որ հասարակական, քաղաքական գործեր պետք է անես, որպեսզի քեզ մի քիչ բանի տեղ դնեն։ Բայց կարող է այն վաղ այդ սիրուն երևույթ չէր, որտեղ միակուսակցական սիստեմ էր, բայց հիմա առանց մտահոգվելու ֆակուլտետի ոնց կարելի է համարել, որ ինքը լավ գիտնականա կամ լավ մասնագետ է։ Այսինքն պետք է հաշվի առնել նաև ֆակուլտետի նկատմամբ իր մտահոգությունը, երկրի նկատմամբ ինքը ինչքանով է լավ քաղաքացի, թե այնպիսի մեկն է, որը կարող է պատահի այսօր մրցանակը ստանա կամ չգիտեմ, Աստված տա, որ մրցանակը Նոբելյան մրցանակի կարգի լինի, հետո գնա ասի թե Ֆրանսիա կամ ուրիշ երկիր ու ասի ես Հայաստանին ոչ ուզում եմ հիշեմ, ոչ ուզում եմ ճանաչեմ։ Սա իմ կարծիքով կարևոր նկատառում է, որովհետև ձեր հաջորդ տարվա երեխեքը պետք է իմանան, որպեսզի մրցանակ ստանան, պետք է իրենք նաև լինեն ակտիվ։ Այսինքն այդ մրցանակի մի գաղտնիք էլ ասեմ, այդ մրցանակի չափորոշիչների մեջ էական նշանակություն ունի ՈՒԽ-ի և ՈՒԳ-ի կարծիքը։ Որտեղ ՈՒԽ-ի և ՈՒԳ-ի միջոցով ենք մենք իմանում ինչքան ակտիվ, ինչքան չի ակտիվ։ Եվ խնդրում եմ, ուրեմն ձեզ չի վերաբերում, որտեղ դուք ակնապատակ, բայց մագիստրոսներին, ովքեր որ մագիստրատուրա են գնալու, նրանց կվերաբերի, որ պետք է նաև ակտիվ լինի, պետք է օգնել, որպեսզի ֆակուլտետը էլ ավելի լավ դիրքի հասնի, որպեսզի դպրոցներից էլ ավելի շատ լավ երեխեք կամ ֆակուլտետ։ Այդ բոլորը մեր բոլորի խնդիրն է, միայն մեկի կամ երկուսի կամ մի քանի տարիքով մեծ մարդկանց խնդիրի չի։ Շնորհակալություն, որ եկաք, նորից շնորհավորում եմ, ապրեք, լավ կանաչ ճանապարհ և շատ կոպիտ ուրեմն տակացույով կոշիկներ, որ բոլոր փշերը տրվելով առաջ գնան, որտեղ առանց փուշ ոչ մի բան չի լինի, փշերը տրվելով առաջ գնան։ Շնորհակալություն նաև մեր կոլեգաներին Միալ երեխեք ընդհանուր կանգնենք միալ նկարվենք, հետո ծնողներից էլ ովքեր ուզում են բաներ ասել, միալ նկարվենք։ Չմոռանաք և գնահատեք, և այսօր ճիշտ է հնարավորությունների տեսակետից մեր Հակոբյանն ասեց քիչապ, այս կարևորը էությունն է, որ գնահատում եք։ Դուք այնքան էություն ունենաք, որ ձեր գումարները այնքան շատ են, որ հետագա սերունդներին, որ ընկեր Հակոբյանն ասում բոլորին են հոշակ տալի, բոլորին դարձել 2-3 անգամ ավել, լիաթոք նվիրվածան, թե հայրենիքի տեսողին գումարած այդ տեխնիկաները, որ ստեղծեք, ամեն վարկյան, հայրենիքի պաշտպանության և այլն։ Ձեզ բարի ճանապարհ, կյանքում, ընտանիքում, ամուսնության համետ է, շնորհակալություն։